Vitamina Kumbi Hamirga Intragreda, Peter Varinin, Moskva, Surikov Holi Voske Hamirgasra, Peter Varita Snerekin Yeftas Nehingin, Amuna, Glendali Beyond the Stars Hamirgasra, Peter Varita Snechorsin, Burbanki Arbat Banquet Hall, Valentine's Day Vitamina Kumbi Het, Tom Seri Hamach Zangarek, Rusa Stanum, Ut Ina Rutxanhink, Utaruxanerku, Hisunhink, Hisunhink, Amunum Ut Mekut, Chorsarutsun Chors, Hisunhink, Hisunhink, Kamezelek, Yerek Wket, Stars Gatik Art Ketcom, Yev Yerek Wket, It's My Seat Ketcom. Շնորհակալություն տղաներին, հաջորդ մեր էջը կոչվում է վիտամին Ա, այսինքն վիտամին աստղի հետ, եւ այսօր մեր հյուրն է Հասմիկ Կարապետյանը, ձեր ծափարությունները խնդրում եմ, որպեսզի դու գազբեմ։ Նորմալ է, որ դու չգիտես դրա մասին, խնդրում եմ արի բեմ։ Արի, արի, մի վախեցի։ Ահա, սա Հասմիկ Կարապետյանն է։ Հիմա քեզ կտան միկրոֆոն եւ կտան այն ինչ որ պետք է, Հասմիկ ջան, բացատրեմ։ Այս մեր edge-ը իմպրովիզացիոն ժանրի edge-ը, այսինքն ես քեզ կբացատրեմ ինչ իրավիճակում ես դու, ով ես դու, մնացածը տեղի կունենա ընթացքում։ Ուղղակի աշխատիր մաքսիմում լինես կերպարի մեջ։ Դե չվախենաս հանկարծ, աչունիկ։ Սա Հասմիկ ջան, սիրուն կոճկի։ Եթե հոգնես, ես կշարունակեմ։ Շարունակ էլի գործը։ Ես համարի զինվորներից մեկն եմ։ Ինչ։ Որ քեզ գրկել են ժամանակին, ասենքին մի լարվի։ Ահա։ Շատ լավ։ Հասմիկ ջան, ինչ ես կարծում դու ով ես։ Դե երևի բժշկուհի, բուժքույր կամ հոգե բուժարանի, ասենք, այնպես աշխատող, ըստ այդ մեծության, էլի, խալաթի։ Ոչ պացիենտ։ Չէ։ Չէ, բուժքույր։ Չէ։ Լավ, ճիշտ ես գուշակել։ Դու բուժքույր ես, հիմա քո սենյակում ես, աշխատասենյակում ես, նորմալ անցիր քո գործին, գործ արա, աշխատիր, այդ անալիզները, բաները զբաղվի, մի բան արա, հիմա արդեն շարունակությունը կհետևի։ Լավ։ Ծափարեք բուժքույր Հասմիկին, հիմա տեսնենք ինչ արվում է։ Բարև բժշկուհի ջան։ Բարև ձեզ։ Բժշկուհի ջան, ես ճիշտն ասեմ, ես մի հատ հարցով եմ եկել։ Մի քիչ արագացրեք, էլի ես։ Նոր տարվան ինձ եմ խմե, ինձ եմ խմե, որ զարթնել եմ ամսի 20-ին ու ոչ մի բան չեմ հիշում, ոչ մի բան։ Եթե ոչ մի բան չեք հիշում։ Մի րոպե, պարոն, պարոն։ Ոչ հիշում եմ։ Պարոն, ձեր անունը կասեք։ Իմ անունը չեմ հիշում։ Եթե ձեր անունը չեք հիշում, ո՞նց եք հիշել, որ հիվանդանոցը այստեղ է գտնվում եւ եկել հասել եք ինձ գտել եք։ Որովհետեւ զարթնել եմ արդեն դեմը։ Ո՞վ է ձեզ բերել։ Ու չեմ հիշում։ Մի հատ ուրիշ հարց տվեք։ Տվեք։ Չեմ հիշում։ Լավ, մի րոպե, մի րոպե։ Մի արդեն ինձ բաներ եք անում։ Այդ օղուշիշը կտակ ինձ, այդ օղուշիշը կտակ ինձ։ Ջե։ Գիտեք ինչ, դուք այս վիճակում լավ ձեր բողոքը կասեք։ Դուք պիտի ինձ օգնեք բժշկուհի ջան։ Լավ, օգնեմ, օգնեմ, ճիշտ հասցեով եք եկել, բայց ինչ անեմ, դուք այս խմած վիճակում եք։ Նոր ասենք ջեպի բալնիկներ եք, թե ջեպիցս կարող եմ ծառուստեմ։ Լավ, եկեք այսպես անենք, դուք այս օղուշիշը ինձ տվեք, որտեվ ձեզ այլևս չի կարելի խմել։ Ինչ բարի բուժքույր է։ Ձեզ կարելի է, հա։ Ինչ չի կարելի։ Լավ, ինչ գանգատներ ունեք, ասենք հիշողությունը կորցրել եք, բայց վատ եք զգում ձեզ, ինչ է ձեր հետ կատարվում։ Ես շատ լավ եմ զգում ինձ, ուղղակի ուզում եմ իմանամ ով եմ ես, ինչ մի հատ ինձ օգնեք, խնդրում եմ, ասենք անձնագիր ունեք ձեր մոտ։ Մի վարկյան զանգ է գալի։ Գրածը պարտքատեր։ Պարտքատերը կարող է, կարող է ինք իրանից իմանամ ու մի որքե։ Ալո։ Հա, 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 կբերեմ վաղետ 20000 դոլարը, կբերեմ 20000 դոլարը կբերեմ, եթե ասեք ես ով եմ։ Ինչ ասեց։ Ո՞վ եք դուք։ Ինչ ասեց պարտկատերը։ Ոչ մի բան։ Չի ասեց Աննա։ Լսեք ձեր անունը կասեք։
Ախր Չեք հիշում ծերան Կարապետյան ջան բար երկու Ներեգություն կշարունակեք հա Համբիբան ով ես Ես էի ուզում ձեր հարցնել, բայց մինչև հասնելը ես ուղղակի ուզում էի հարցնել, ուղղակի անկետան պետք է լրացնեմ, վերջացնեմ, առավոտյան կինը, որ ցավերով եկել էր, ինչ արեցիք։ Դե կնոջ մոտ ամեն ինչ նորմալ է, հենց իրա թղթերով հիմա զբաղված, այս մարդը եկել է հարբած է, խմած է, չի հիշում ինքը ով է, ինչա, ով է նրան հիվանդանոց թողել։ Ներեգություն, կինը ցավերով եկել էր, ուզում էր ծննդաբերեր, դրա նորմալը ո՞րն է։ Այդ կնոջ հետ ամեն ինչ նորմալ է, բժիշկ ջան, մենք հետազոտեցինք, կնոջը ծնվել եմ, ես եմ։ Ծնվելա։ Շատ լավ։ Օ, ծնվել է նա, հասկացա, հասկացա։ Ես ինչ-որ մի բանով կարող եմ օգնել։ Ուղղակի փորձենք հասկանալ ինքը եկել այստեղ, բայց չի ուզում ենթարկվի ինձ, ասում եկեք նստեք, մի հատ տեսնեմ ինչ գանգատներ ունեք։ Միարդս ձերով բարևում ակոնք։ Միանց ախր, ախր ես ես է… Պարոն Պիպոյան, ինչ անենք։ Լավ, ես հասկացա, ես մեծ հաճույքով հիմա ձեզ կօգնեմ։ Օգնենք։ Եկեք նստեք։ Մենք գիտեք ինչ եմ մտածում բժշկի։ Եկեք նստեք, խնդրում եմ, դուք ինձ արդեն նյարդայնացնում եք։ Իս ինչ վիճակ է, հարբած գալիս են հիվանդանոց մի բաներ, մենք ենք մեղավոր։ Դիտեք ծանոթ եք ձեր ձենը։ Ինչպես որ գորգռում եք, մենք էլ մտնայինք ինչ եմ մտածել, պարոն բժշկուհի ջան։ Ես պարոն չեմ, ես օրիորդ եմ։ Լավ, օրիորդ բժիշկ։ Ես բանը Ես հիմա նայեք, ես պարտքատերերից եկա այն մտքին, որ կարող է զանգեմ մի հատ, հիմա նայում եմ, ես բանի մեջ գրած է կյանք ես, կարող է զանգեմ մի հատ կյանք ես… Լսեք, դուք ինձ ձեր եք առնում։ Դուք բժշկուհի եք մինի օգնեք Ես բժշկուհի չեմ, մի րոպե, մի րոպե… Դուք մինի օգնեք, ասում եմ, կարող եմ ետ դեղ տակ հիշեմ ով է կյանքը… Ես ուզում եմ ձեզ դեղ տալ, բայց դուք չեք գալիս իմ կողքին նստեք, ես ձեզ դեղ տամ… Բայց դուք ունեք այդպես դեղ կյանքը… Իհարկե, մենք հրաշք դեղեր ունենք, Աֆրիկայից ներմուծված, այդ դեղերը, որ խմում եք, հիշողությունը հետ է գալի, երջանիկ բժիշկներն են դա ուղարկել… Ասենք բան ունեք, կյանքը որ հիշեմ ով ասենք, կյանքամիցին բան ունեք։ Այո, ես կյանքամիցին տամ խմեք։ Իսկ ուրիշ ասենք… Ուրիշ սիրամիցին, պարզամիցին… Չէ, կյանքս որ, գրեցը կյանքս որ հիշեմ ով էլ… Աստղամիցին խմեք։ Դրանից շատ եմ խմել արդեն… Ասենք բան ունեք կյանքամիցին։ Ունենք, ուղղակի ձեր փորիկը մի քիչ կթուլանա կյանքամիցին։ Այդ ճիշտ եք ասում, իմ կյանքը ինչ միցիցին։ Հլա, լավ մի վարկյան հլա զանգեմ, հլա կյանքի զանգեմ։ Ալո, կյանքես, մի հատ չես ասի ես ով եմ։ Հլա մի հատ ասել ես ով եմ կյանքես։ Ես իմ ընձա ես ով եմ։ Ով եք։ Ես մուկիկ եմ, մուկիկ եմ ես պաստով եմ։ Դուք մուկիկ եք, եթե դուք մուկիկ եք, բա ես ով եմ ձեր աչկերում։ Դուք ավելի պուչուր մուկիկ։ Լսեք, դուք ինձ ձեր կեք, կարնում լավ։ Դուք էլ է ստեղ եք, կարապ։ Բժիշկ եկեք, ես այլևս չեմ դիմամ, սա հոգե բուժարանի է վերածվել իմ կաբինետը։ Ես բժիշկ չեմ, վիճինա եմ կտրտում սուպերմարկետում, Ես ուղղակի որ մտնում եմ այստեղ տալիս են, ուղղակի հարցրեցին ձեզ, ուզում են հարցնեն բժիշկները, ուզում են ասեն, որ առավոտ ինչ-որ մեծահասակին էր եկել գանգատներով, ինչ եղավ գանգատվում էր։ Ես հիմա կգժվեմ, ինչ մեծահասակին։ Չգիտեմ, ես պետք է տանեմ լրացնեն անկետան, չէ։ Ասեք, ամեն ինչ նորմալ է, բոլոր կանանց հետազոտությունները արվել են, ամեն ինչ նորմալ է։ Ո՞վ է ձեզ ուղարկել։ Դուք վիճինա ծախող եք, ինչ գործ ունեք այստեղ։ Դե խնդրեցին, որ ամսեմ նորմալ է։ Ո՞վ խնդրեց, կբերեք այդ խնդրողին։ Խոսքով որ այդ մեծ կինը ունքը բացած եկել էր, այդ նորմալ է։ Այս մարդը այստեղ կանգնած է, խնդրեմ, մենի մի հատ բժշկին կանչեք։ Ես դիտեմ խոսում, ցավը տանեմ, ፓստորեն բանը սաստավի վրա էլ է նայ ժատանում, հա։ Մի րոպե, մի րոպե։ Ես վերնեմ այս պովերները, ինչա կատարում։ Դուք ինձ ձերք եք առնում։ Չէ, ներեցուն։ Դուք ինձ ձերքը առնել չէ, ձերքը ձեր։ Մուկիկ, կարող ես երկու րոպե չխոսել։ Մի վարկյան, մի բան չի ճանաչել ովա։ Իրոք չեք ճանաչել ովա։ Այս բժիշկների ձերը մարդ չեն գնում։ Այս մարդը ձեր երկուսով ցույց են տալիս, հետո խոսում ա չեք ճանաչել ովա։ Հլը, ես մարդ այն, որ իր կնոջ են կանա ծեցեք, ինո հիշողությունը կորցրել է, հիմա ընկսման են գալիս։ Ես զանգում եմ ոստիկանություն, նենց արեք չգնա։ Ես ինչ եմ քթե մոտից ես։ Մուկիկ։ Ես ինչ եմ քթե մոտից ես։ Տեր աստված։ Որ ես ինչ ա։ Սա ինչ է, բժ
Ես ինչ եմ քթի մոտ։ Միչին այա պետք։ Բժիշկ ջան։ Զենք։ Ես դու ով ես։ Ես ես աշկիս կոշիկով մտել եմ բիստալետի խանութ, բիստալետ եմ գողացել։ Կոշիկով մտել թալանել եմ։ Հա։ Ես վախենում եմ։ Եհա, ինչ անեմ։ Զենք կամ օտում։ Չէ, զենք։ Մուկիկ։ Մի րոպե։ Մուկիկ կտա զենքի դեմ։ Մուկիկ կտակ այդ զենքը ինձ։ Բայց այս զենքը ոնց որ ադնակլասնիկի գլավնի նկարել եմ, չէ՞, այսինքն։ Մի հատ այնց արագ չգնա, էլի քնցրում ես ոստիկանություն կա։ Մի հատ բան եմ մտածել, կարող է ես երկչուհի եմ։ Հա՞։ Մեդ երկ։ Կարող է։ Բայց ի՞նչ այդ հեկեկում որ կարող է ուրախ երկերի երկչուհի եմ, եկ մի անգամից լացում։ Չեմ հեկեկում։ Պարոն, պարոն Մուկիկ, կտակ այդ ինձ։ Հան։ Երկեմ հիմա։ Հիմա։ Հենց հիմա դուք դուրս եք գալիս իմ կաբինետից։ Ես ես կոշիկով կկրակեմ։ Եթե չեք ուզում, մի րոպե, արդեն զենքն իմ ձեռքերում է։ Հենց հիմա դուրս եք գալիս իմ կաբինետից։ Դու բժշկուհի չեք, դու ագրեսոր եք։ Ես ագրեսոր բժշկուհի եմ, Աֆրիկայից հատուկ ներմուծված։ Հենց Աֆրիկայից։ Խնդրում եմ, դուրս եկեք իմ կաբինետից։ Բայց այնքան, բայց հենց խնդալու բաներ կար ասելու, լավ։ Հենց բայց մի վարկեն։ Եթե բաներ կար ասելու, եկեք ասեք, նոր գնացեք։ Այսինչ ի՞նչ անում, նայի։ Բժիշկ, եկեք, եկեք։ Եթե բայց ամեն դեպքում զենքով նա ի՞նչ անում։ Եթե բայց ամեն դեպքում բռնել եմ, հանցագործին բռնել եմ։ Հասկացա, եթե հանկարծ ներվանանակ կրակեք, միսը չգցեք, էլի։ Լավ, հիմա, հիմա կոնկրետ, կոնկրետ։ Հա։ Մուկես, ի՞նչ ես, երկչուհի ես, չգնեմ։ Ինձ ասում ես քո անունը, ազգանունը ու ով ես դու։ Հլը ով ես դու։ Ով ես դու եղել։ Հլը մի հատ ասեք։ Հլը մի հատ ասեք։ Ով ես դու։ Շշշտ ցանը բան, հլը մի հատ ասա, ով ես դու, հլը մի հատ ասա։ Ով ես դու։ Ես հիշեցի։ Դու իմ քնիկն ես։ Ես էլ ասեմ, խի եմ այսքան խմել, ես իմ քինն է, մսավաճար։ Գցում եմ ծապարեք Հասմիկ բժշկուհի Մանյակ Կարապետյանին։ Ես ուղղակի իրոք ոնց ինչի որոշեցիր, որ եթե մոտդ հիվանդ մարդ եկե, պետք է կրակես։ Բայց դու չեք կար ասացիդ, որ ինքը հանցագործա 02-ով ցուցենվել, ես տենց վախեցա, բուժքույր եմ։ Որոշեցի կրակես։ Որոշեցի զենքը ձերքից վերցնեմ եւ այդպես պատկանտրոլ եմ սպասում։ Բայց ինքը հանցագործա, որովհետեւ ինքը տենց էր արել։ Հիմա դու ես դառնում հանցագործ, ասացի։ Ես նրան չէի պատրաստում կրակել, ես ընդհանրապես ինքնապաշտպանվում եմ։ Հա, լավ։ Այդքան դժվար է այդ ամենը։ Հա, հայ Հասմիկ ջան, ծափարեք Հասմիկին, խնդրում եմ։ Բրավո Հասմիկ ջան, որ դու մտար համ բժշկու դերի մեջ, համ ինչ դեր պատահի արանքում հանցագործի բանը եւ շատ լավ է տարեցիր։ Դու կարող ես բացել քո տեղը։ Շնորհակալություն։ Այսօր այսքանը կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթին։